Պարոն Մելքունյան, ապսոս դալեցում չի, որովհետև այնտեղ խոս գնաց ինչ որ միջոցներ Հայաստանին տրամադրելու եւ չօգտագործելու մասին, ուզում եմ մի փոքր հանդարադարձանեմ, որովհետև Սադամ Նաջիդովիչի միլիարդները շատ բարդ է օգտագործել, պարոն Մելքունյան, որովհետև դրանք շատ ռիսկային են եւ դրա հետևանքները ամբողջ աշխարհը չի կարող չնկատել եւ հետևանքները լինելու են ծանր։ Պարոն Աբովյան, շատ լավ է, որ այդ նախաձեռնությունը արտակարգ դրության ռեժիմի հետ կապված ներկայացրեցիք երեք կուսակցությունների, Բարգավաճ Հայաստանը Դաշնակցության հետ հին կոալիցիոն հարաբերություններ ունեն եւ դա բոլորը գիտեն, բայց հայրենիք կուսակցություն, երբ որ թողեք, որպես այս կուսակցությունը կայանա, վերջին աշխով դեռ չեկիստական բաների մեջ են, նրանք կայանալու երկար ճանապարհ պետք է անցնեն, եւ ճանապարհ անցած մեր կուսակցությունները թողեք, որպեսզի իրենք իրենց օրակարգը ճիշտ կառուցեն։ Հայրենիքին ուզում ասեմ, թողեք հանգիստ, ես շատ հարգելով եմ ասում դա, որտեղ այնտեղ բազմաթիվ հարցականներ կան, որտեղ իրենք ես մի հատ ֆոտո տեսա, նստած այն հայրենիք կուսակցության ղեկավարը, մեր իշխանության ժամանակ պաշտոնավորված պարոն Վանեցյանը, արդեն հետնամ ասում էր, առջևում նստած էին նախկին, ուրեմն այդ համակարգի ղեկավար Դավիշանազանը եւ այդ համակարգի քաղաքական լիդեր հայտարարած Արաս Սահակյանը, մի քիչ տարօրինակ բաներ կա, ուշադիր եղեք։ Հիմա բուն կորոնավիրուսի հետ կապված եւ մեր կառավարության նախաձեռնությանը, բուն այն ինչ որ կուզեի մեր ֆրակցիայից ես ներկայացնեի մեր ազգային ժողովին, կորոնավիրուսի առողջապահական բարդ խնդրի պայմաններում Հայաստանի կառավարությունը ազգային ժողովը բերել Հանրապետությունում արտակարգ դրությունը երկարաձգելու վերաբերյալ նախագիծ, ակնկալիքով, որ խորհրդարանը զորավիկ կլինի այս առաջարկի կատարմանը։ Համավարակից բացի Հայաստանը երեկվա իրադարձություններից հետո հայտնվեց սահմանային լարվածության կիզակետում, որը կարծես ձեռք է բերում էսկալացիոն դրսևորում։ Ստեղծված իրավիճակում խոսքս ավելի հասանելի դարձնելու համար թերևս օգտվեմ Հրանտ Մաթևոսյանի մտքերից։ Դու գիտեք, որ ես բազմիցս օգտվում եմ Մեծն Հրանտ Մաթևոսյանի մտքերից, որտեղ դա մեծերը ոնց որ թե երբեք չեն սխալվում մեր ճիշտ ուղեգից ցույց տալու առումով։ Տուն ենք բարձրացնում, որ երևալու է աշխարհի բոլոր ծակերից և բոլորիս հպարտությունն է լինելու, նրա գոյությունը բարձրերից վերացնելու, ընկածներից բարձրացնելու, խոնարհներից շտկելու է, անվանիներից նա ազգանուն է շնորհելու, անանուններից ինքնություն և անտերներից տիրություն։ Ամուր տուն բարձրացնելու համար անսասան հիմքեր են կարևոր, հողի մեջ խորը գցված արմատները, որ խարսխելու են տունը ու չեն թողնելու, որ այն երերա։ Անհերքելի է, որ մեր պետության առաջ ծառացած յուրաքանչյուր խնդիր բազմիցս հաղթահարվել է միասնականության շնորհիվ, որը մեր մեծերի շրթունքներից հնչեցրած աստվածաշնչյան ճշմարտություն է։ Ակնհայտ է, որ քաղաքական դաշտում հայտնված որոշ ուժեր և անհատներ նման դժվար պահին կառավարությանը օգնելու փոխարեն կորոնավիրուսը և նույնիսկ լարված անվտանգային ֆոնը տարբեր եղանակներով օգտագործում են որպես գործիք իշխանության դեմ։ Բնականաբար, առհամարելով նմանօրինակ ապարդյուն ջանքերը անկախ բոլոր տեսակի սադրանքներից, իշխանությունը շարունակելու է գործել բացառապես ազգային օրակարգի շահերից ելնելով, օգտվելով մեր մեծերի միասնության, բարոյականության և նրանց կրած արժեքների վերաբերյալ մտորումներից ու պատգամներից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջապահական և ցանկացած այլ անվտանգային սպառնալիքի չեզոքացումը բարձր լեգիտիմություն ունեցող կառավարության և այդ կառավարությունը ձևավորված խորհրդարանի գլխավոր խնդիրն է։ Ուստի իմ քայլը խմբակցությունը իր աջակցությունն է հայտնում կառավարությանը համաժողովրդական շահից բխող այս նախաձեռնությունը իրականացնելու գործում։ Շնորհակալություն, առողջ եղեք։